Քաղաքական դաշտը ես կարծում եմ 3 կուսակցության համար առանձնապես մեծ պրոբլեմ չի լինելու, ոչ հինորեն զգիրքը, ոչ նախընտրական քարոզարշավի օրերի քանակը քիչ, դա ԿՊՆ, ԲԿՆ եւ հանրապետական կուսակցություն։ Ճիշտն ասած, մինչ 3 իկ կոնկրետ ինձ համար ես կարծում եի, որ լույսն էլ խնդիր առանձնապես չպետք է ունենա, հատկապես եթե գնա 1 ցուցակով, այսինքն ոչ թե դաշինքով 7% հաղթահարելու, այլ 1 կուսակցական ցուցակով 5% հաղթահարելու, բայց պարզվեց, որ Լուսավոր Հայաստանն ու Հանրապետությունը չեն եկել ընդհանուր հայտարարի, առանձին-առանձին են գնում, ինչը նրանց երկուսի համար էլ ես կարծում եմ ավելի մեծ պրոբլեմներ կստեղծի։ Բայց դա իրենց որոշելիքն է, իրենք են որոշել այդպես, իրենք գիտեն։ Նախկին մարդ կուսակցություններ, այդ փոքր բազմաթիվ անգամ մասնակցած, չանցած կամ տարբեր ինչ-որ ֆորմատներով դաշինքային 1-2 հոգի անցած կուսակցությունները, որոնք այսօր խրոխտ հայտարարում են, որ մասնակցելու են ընտրություններին, կարծում եմ այդքանով էլ կավարտվի նրանց մասնակցությունը։ Նոր կուսակցություններից շանսեր ունեն իհարկե շատ քիչ, որոնք այն կուսակցությունները, որոնք նոր են լրիվ ստեղծվել, դժվար է լինելու, շատ դժվար է լինելու բոլորի համար։ Կրկնում եմ, այսօր ես կարող եմ ռեալ ասել, որ շեմը, անցողիկ շեմը այսօր, իհարկե դեռ դեմը քարոզարշավ կա, չես կարող ասել, հա, կարող է ֆանտաստիկ քարոզարշավ ինչ-որ մի ուժ անցկացնի, և պարզ է դա միևնույնն է, չի բերելու եսի միշտ տոկոսների, բայց այդ ֆանտաստիկը կբերի նրան, որ ինքը իրենք կհաղթահարեն անցողիկ շեմը։ Բայց այսօրվա օրով անցողիկ շեմը հաղթահարող 3 քաղաքական ուժ եմ ես տեսնում։ Ասեցի արդեն, ԿՊ, ԲԿ, ՀԿ։ Նաև հանրապետականի մասին ասացիք, հա՞, տպավորությունը, որ նա ընդհանրապես դիտի չանցի խորհրդարանիչով ադրել։ Իսկ ինչով այդ տպավորությունը, օրինակ ես հարցնում եմ։ Դե հաշվի առնելով, որ հիմնականում հրաժարվեցի նախկին իշխանությունից, այլևս նրա ներկայացումը։ Բարի, բարի, հանրապետական կուսակցությունը 20 տարի եղել է իշխանության։ Հանրապետական կուսակցությունը ստեղծել է իր համար բավականին լուրջ սոցիալական բազա, այսինքն եղել են մարդիկ, որոնք այդ ժամանակ իրենց շատ լավ են զգացել, իսկ հիմա կոմֆորտի զոնայից դուրս են մնացել վերջի 6 ամիսը։ Բնականաբար նրանք հանրապետական կուսակցության ընդրազանգվածն են։ Ես նորից եմ ասում, դա մեծ թիվ չի լինելու, բայց դա բավարարելու է անցողիկ շեմը հաղթահարել։ Հա, այդ մարդիկ ինչու է այդպես տպավորություն, որովհետև այդ մարդիկ մայիսից սկսած բնականաբար, այն որ ասում է, ձեն ծպտունները դուրս չի գալի, իրենք իրենց բաներում, բայց կան իրենք, հա, և եթե իրենք հասնեն ընտրական, ընտրախցիկ, իրենք հանրապետականին են ընտրելու։ Այսինքն հանրապետական է լինելու խորհրդարանի ընդդիմությունը։ Կարծում եմ, այո։ Միակ ընդդիմությունը։ Ու միակ ասելով ես չեմ կարող ասել միակ, հիմա նենց չի, որ ԲՀԿ-ն էլ հիմա կոալիցիա, հետո էլ կոալիցիա կազմելու, չեմ կարծում, որ կազմելու է, ԲՀԿ-ն էլ է լինելու, այսինքն ոչ իշխանական, այսպես ասեմ, նու ռադիկալ ավելի շուտ դիրքերից իհարկե ՀՀԿ-ն է ելույթ ունենալու։ Իսկ նորերից Սասանցյանը ինչքան շանս ունի հասնելու, գիտեք, նոր օրենս գրքով ինչ որ առումով կարող է շանս ունենալ, այսպես ես շանսեր շատ քիչ եմ տեսնում, թեև կարծում եմ, որ սասնածռերը իրենք իրենցով ավելի, հա, այնքան ծայրահեղ ուժ է, որ հասարակության որ հատվածը նրանց հետևից կգնա, ցույց կտան ընտրությունները, իդեպ դե ինձ էլ է հետաքրքիր, հա, թե մեր հասարակությունում որ հատվածն է, քանի տոկոսն է այդքան ծայրահեղ տրամադրված, հա, դա, որովհետև ընտրությունները իրենք իրենցով յուրահատուկ սոցիալական հարցում են, և ավելի ստույգ, քան յուրաքանչյուր սոցիալական հարցում։
Փաշան, խոսեցիք թե որ կներկայանաք ժողովուրդ ջան, խնդրում եմ էլի։ Խոսեցիք թե որոնք են անցնելու, իսկ ընդհանուր առմամբ քարոզարշավ պայքար լավ քաղաքարանը դեղ զբաղեցնել համար բազմազանություն մենք ունենանք թե որ։ Գարցում եմ կունենանք, շատ կունենանք։ Մոտավորապես ձեր կանխատեսումներով ի՞նչ թվի մասն է ուսակցությունների մասնակցությանը ելնելու։ Էստեղ կախված է նրանից թե ինչքանով խոհեմ կլինեն հատկապես 5 քաղաքական ուժերը, առանձին-առանձին կգնան թե դաշինքներով, որտեղ դաշինքներով այնուամենայնիվ թեև 7% է դառնում շեմը, բայց գոնե ինչ որ շանս ստեղծում է, որովհետև եթե ենթադրենք, հա, դեմոկրատական կուսակցությունը, որից հայ հասարակությունը իսկ ավելի ստույգ լրագրողները ճանաչում են միայն Արամ Սարգսյանին, եթե միայնակ գնաց, շանս բնականաբար չունի, բայց եթե ենթադրենք, ես օրինակ բերեմ 2003 թվականի արդարություն դաշինքը, հա, միանան նմանատիպ մի 10 ուժ, չգիտեմ, 7 ուժ, որտեղ կլինեն, հա, լիդերներ, որոնց հասարակությունը տարիներ շարունակ ծանոթ է նրանց գործունեությանը, այդտեղ շանսերը ինչ-որ առումով շատանում են։